Տեր Յիսուս Քրիստոս, քո Սուրբ Խաչի զօրութեամբ, որ եղաւ աշխարհի փրկութեան համար, ազատելու է մեզ ամէն տեսակ փորձութիւններից։ Այսօրուայ քարոզի բնաբանը ես վերցրել եմ օրուայ շարականից հատուած։ Շարականի այս բառերով բնութագրվում է Տեր Յիսուս Քրիստոսի Սուրբ Խաչի էությունը, զօրութիւնը եւ մեզ հաղորդում ուժ եւ կորով դիմակայելու համար կեանքի ամէն փորձութիւն հենց խաչի զօրութեամբ։ Չորրորդ դարի կէսին, 351 թուականին, մայիսի 7-ին, այսօրը առաւօտեան ժամը 9-ին, Երուսաղէմ քաղաքում երկնքում երեւում է եւ փայլում է Տիրոջ փրկչական խաչի նշանը, որը տարածվում է Գողգոթայից մինչեւ Ձիթենեաց լեռ։ Այնքան պայծառ լոյսով է երեւում խաչի պատկերը երկնքում, որ նոյնիսկ արեգակի լոյսն է նուազում խաչի լոյսի համեմատ։ Խաչի նշանը Երուսաղէմի երկնքում տեսնում են բազմաթիւ մարդիկ, եւ շատերը դարձի են գալիս եւ մկրտվում։ Խաչի հրաշքի առիթով Երուսաղէմի այդ ժամանակվա հայրապետը Կյուրեղ Երուսաղէմացին նամակ է ուղարկում Կոստանդին կայսեր։ Նամակում հայրապետը կայսրին հայտնում է խաչի երևման հրաշքի մասին եւ նրան ասում, որ կայսրը անսասան եւ ամուր մնայ Քրիստոսի ճշմարիտ հաւատքի մէջ ու հետ կանգնի արիոսական աղանդի մոլորութիւնից եւ հաւատարիմ մնայ նիկիական ճշմարիտ դաւանությանը։ Սուրբ Խաչի երևման այս հրաշալի տօնը նշում ենք մենք, Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին եւ Յոյն Ուղղափառ եկեղեցիները։ Մեր ժողովրդի պատմութեան մէջ շատ են եղել խաչի երեւումները։ Օրինակ, Կորիւն պատմիչը եւ Մովսէս Խորենացին Սուրբ Մեսրոպ Մաշտոցի մահը եւ թաղումը նկարագրում են եւ յիշատակում, որ Սուրբ Էջմիածին քաղաքում լուսաւոր խաչի նշանը մի քանի օր փայլում էր երկնքում, այն տան վերեւում, ուր սուրբը աւանդեց իր սուրբ հոգին։ Նաեւ ուղեկցեց թաղման թափօրը մինչեւ յուղարկաւորութեան վայր ու անհետացաւ սուրբի մարմինը գերեզման դնելուց հետո։ Խաչի հրաշք պայծառ երեւումից նաեւ Վարագայ Սուրբ Խաչի վրայ երկու ճգնաւորների տեսիլքը, որտեղ էլ գտնվում է, պահվում է Քրիստոսի խաչափայտի մասունքը։ Սիրելիներ, հնում խաչը դաժան մահապատժի գործիք էր։ Խաչի մահուանն էին դատապարտվում ծանր յանցագործութիւն կատարող մարդիկ։ Այդ պատճառով խաչը համարվում էր անիծուած եւ մահուան գործիք։ Սակայն Քրիստոսի Յիսուսի խաչելութեամբ եւ յարութեամբ խաչը այլեւս մահուան խորհրդանիշ չէ, այլ կեանքի, յարութեան, յաղթանակի խորհրդանիշ է դարձել։ Խաչի վրայ խաչուած Փրկիչը իր յարութիւնով մահը կործանեց եւ մեզ մարդկանց յարութիւն պարգեւեց։ Խաչը գերեզմանների կնիքն է եւ կեանքի յարութիւնը։ Սուրբ Խաչը Քրիստոսի արեամբ պատժի գործիքից վերածվում է քրիստոնէական բարոյական կեանքի խորհրդանշի, իբրեւ հրաշագործ զօրութիւն ընդդէմ չարի։ Սուրբ Խաչի երեւումները պատմութեան մէջ ցոյց է տալիս, որ Աստծո ներկայութիւնը մարդկանց կեանքում, ու այս հրաշքները ապացուցում են մարդկանց նկատմամբ Տէր Յիսուս Քրիստոսի սէրը եւ հոգատարութիւնը։ Սուրբ Խաչը մենք պաշտում եւ երկրպագում ենք։ Բոլորս գիտենք, որովհետեւ խաչը Աստծո ձեռքի գործիքն էր, որով Աստված գծագրում էր երկրագնդի ստեղծումը եւ արարումը։ Աստված խաչով ստեղծեց բույսերը եւ կենդանական աշխարհը։ Աստված խաչով ստեղծեց մարդուն եւ ամեն ինչ, մեզ համար տեսանելի եւ անտեսանելի։ Իսկ մարդու մեղանչումից հետո մեր փրկության համար Աստված իր միածին որդուն խաչի միջոցով մեզ մարդկանց կրկին տվեց, վերադարձրեց հավիտենական կյանքը խաչի վրա թափված իր սուրբ արյամբ։ Մեր սուրբ նախնիները իրենց կյանքի իմաստը եւ իմաստի մեջ են տեսել խաչը, որովհետեւ Քրիստոս միշտ, մշտապես խաչի վրա է ու երբեք Քրիստոս չի բաժանվում խաչից։ Մենք հայերս միշտ հավատարիմ մնացինք Տիրոջ խաչին, որովհետև հեռանալ խաչից, որովհետև հեռանալ խաչից կնշանակի հոգով տկարանալ եւ դառնալ բարոյազուրկ։ Մենք միշտ խաչին երկրպագել ենք եւ մեր բոլոր հաղթանակները խաչով են եղել։ Այսօր եթե մենք ունենք ցավ եւ դժվարություններ, ունենք պարտություն եւ ունենք անորոշություն, նշանակում է հեռացել եւ ուրացել ենք խաչին եւ ամենակարեւորը խաչյալից։ Երանի թե ազգով դարձի գանք դեպի Հիսուսի խաչը եւ չնայենք խաչին որպես լոկ զարդ, որը մեծ մեղք է։ Խաչը պիտի զորացնի մեզ, խաչը պիտի հեռացնի ամեն տեսակ փորձություններից։ Այսօրվա չար աղանդները քարոզում են խաչին հակառակվել եւ չընդունել Տիրոջ սուրբ խաչը։ Նրանք վաղուց են ուրացել խաչին եւ խաչյալին, որովհետեւ խաչին են ծառայում եւ ու մոլորեցնում մեր շատ քույրերի եւ եղբայրների ճշմարիտ հաւատքից։ Չար աղանդները իրենց հնարած, մոգոնած սուրբ վարդապետություններով տարածելով կործանում է շատ ու շատ հոգիներ։ Խաչը փրկության կենաց ծառն է, վստահ եմ, քչերը գիտեն այս մասին, եւ որից էլ օգտվում են սատանան եւ կործանում շատ մարդկանց հոգիներ։ Չար սատանան օգտվում է հատկապես մարդկանց չիմացությունից, մարդկանց տգիտությունից, որովհետեւ Տիրոջ խաչի խորհուրդը այսօր, մանավանդ այսօր, չափազանց շատ, շատ ոտնահարվում եւ նսեմացվում է։ Եւ այսօր շատերի կողմից Տիրոջ խաչը դարձել է ատելության առարկա, անարգանքի առարկա։ Նույնիսկ շատ քրիստոնյաներ հաճախ չեն էլ խաչակնքվում, խաչից հեռու են իրենց պահում, եւ գիտեք ինչու, որովհետեւ չար աղանդներից են լսել մեր օրյա այսպես կոչված շակերտների մեջ փրկիչներ սուտ խոսքեր են տարածում եւ սրանք մարդիկ լսում։ Ցավով եմ ասում, որ այսօր մարդիկ չեն վախենում Աստծո պատժից, եւ սա ի վերջո ծնում է թշնամություն երկնքի հետ, Աստծո հետ։ Իհարկե դրանից տուժում են եւ տուժելու են մարդիկ։ Սուրբ Պողոս առաքյալը ասում է. «Քավ լիցի, որ ես Տեր Հիսուս Քրիստոսի խաչից զատ այլ բանով պարծենամ»։ Այս խոսքերը այն Պողոս առաքյալն է ասում, որի հզոր քարոզներից շատ հեթանոս ազգեր ճշմարիտ Աստծուն, աստվածպաշտության դարձան։ Ափսոս, շատ ափսոս, որ այսօր շատերի համար խաչը դարձել է ոչ թե պարծանքի, ոչ թե պարծանքի, այլ հենց անարգանքի առարկա։ Այսօր շատերը պիտի գիտակցեն, գիտակցեն ու հասկանան հենց նույն Պողոս առաքյալի մեկ այլ խոսք. Խաչի քարոզությունը կորածների համար հիմարություն է, իսկ մեզ, Աստծո փրկվածների համար զորություն։ Հիսուսի խաչով վերացավ թշնամությունը, եւ մենք աշխարհը հաշտվեցին Աստծո հետ, իսկ խաչի միջոցով, քանի որ խաչի միջոցով զորացանք եւ հաղթեցինք թշնամությունը։ Հավատով ընդունում եւ վերաբերվում ենք Տիրոջ խաչին։ Այդպես անելով ընդունած կլինենք խաչյալին եւ խաչյալին ընդունելով կստանանք խոստացված հավիտենական կյանքը։ Ուրեմն, եթե մարդ մերժում կամ անարգում է փրկության խաչը, նա չի կարող հաշտվել Աստծո հետ։ Մերժելով խաչը ինքներս մեր ձեռքով գրում ենք մեր դատապարտության վերջնագիրը։ Սիրելի հավատացյալներ, մենք բոլորս շատ լավ գիտենք, որ Աստված սեր է եւ իր սերն է, եւ այդ սերը ապացուցվեց Տեր Հիսուս Քրիստոսի խաչելությամբ։ Չարը սատանան սարսափահար փախչում է նույնիսկ պարզ խաչակնքումից, խաչի նշանից խաչը փախնում է կիլոմետրերով հեռու։ Եթե հավատով խաչակնքվում ենք եւ մեզ խաչի նշանով ենք ուրեմն զարդարում, չարը պարզապես հալածվում է մեզանից։ Ահա այս պատճառով է, որ չարը ամեն ինչ անում է, որ մենք չխաչակնքվենք, մոռանանք խաչի զորության մասին, որի պատճառով էլ նա կարողանում է շատ հեշտությամբ հաղթել մեզ։ Անգամ մտովի մտքով խաչակնքվելուց դևերը հալածվում եւ փախչում են մեզանից։ Սա 1000% ճշմարտություն է։ Այսօր ինչ ենք տեսնում, սիրելիներ։ Գրեթե ամեն օր, ամեն ժամ ցեխ է նետվում մեր սրբությունների վրա։ Չարը անցել է իր բուռն գործողությունների, մրոտելով խաչը եւ խաչյալին, հավատն ու եկեղեցին, սրբությունները ու բարոյական արժեքների կորուստ է գրեթե ամենուր։ Ահա սա է կամենում հակառակորդը, որ Քրիստոսի զինվորները թուլանան, որ քրիստոնյան տկարանա եւ հուսալքվի, հեռանա իր բազմադարյան մայր եկեղեցուց եւ ոչնչանա այդպես։ Ու սա անում են չար աղանդները ու իրենց մոլորեցնող հետևորդները եւ կամակատարները, որ Աստծո եկեղեցին անարգվի եւ վերածվի, խաչի հետևորդները պակասեն։ Բանը հասել է նրան, որ նույնիսկ լսում են կոչեր, հնչում են կոչեր, արտահայտություններ, փակել, վերացնել Աստծո տաճարները։ Երևի լսել եք կամ գիտեք, որ այս տարի սեպտեմբերից հանրակրթական դպրոցներում չի լինելու եկեղեցու պատմություն առարկան։ Կրթության նախարարության որոշումն է, որ հայ երեխան չպետք է իմանա, սերտի, սովորի, կրթվի եկեղեցու մաքուր արժեքներով։ Ու այս բացը երևի լրացվելու է չգիտեմ ինչերով, որոնք փչացնում են մեր երեխաների հայեցի դաստիարակության ճշմարիտ իրավունքը։ Ինչ ասես, ում ասես, որ այսպես շարունակել պարզապես նշանակում է ինքնաոչնչացում, որ չի կարելի երեխային զրկել, երեխային կտրել, երեխային հեռացնել մի բանից, ինչը իրեն դարձնում է պարզապես բարի, պարզապես ճշմարտախոս, սիրող, հոգատար, հավատարիմ, հայրենասեր, եկեղեցասեր եւ ընկերասեր։ Չարը մեր ժամանակներում այսօր գործում է բացահայտ, գործում է բացահայտ եւ շատ ագրեսիվ։ Չարը իրեն չի թաքցնում այսօր։ Չարը չի քողարկվում այսօր, նկատած կլինեք, այլ պատերազմում է Քրիստոսի եկեղեցու դեմ իր ամբողջ արսենալով։ Ու մենք ականատես ենք դառնում այդ ամենին, ու մենք հարկավոր է մեր ամբողջությամբ ազգովի դառնանք մի բռունցք, խաչի եւ խաչյալի զորությամբ, Տեր Հիսուս Քրիստոսի անսահման ողորմությամբ եւ վստահ եմ, հաղթելու ենք ամեն տեսակ դժվարություններ։ Երբ ազգը միավորվում է, երբ ազգը միաբանվում է Տիրոջ զորության խաչի նշանի տակ ու համախմբվում է խաչի նշանի տակ, չարն այդտեղ պարզապես անելիք չունի։ Որպես Տիրոջ ժողովուրդ, այլևս միաբանված ազգի առաջնորդը գիտեք ով է։ Աստված։ Իսկ եթե Աստված է առաջնորդում ազգին, ժողովրդին, ազգը անկոտրուն եւ փրկվում է, ազգը հաղթանակներ է ունենում, ազգը առաջնորդություն է ունենում։ Պատմության մեջ միշտ այդպես է եղել, երբ մենք հայերս միաբանվել ենք, Աստված հաղթանակ է տվել մեզ։ Իսկ երբ տրոհվել ենք, բաժանվել ենք մասերի, միշտ ունեցել ենք պարտություն։ Սուրբ Խաչի երևման այս տոնը, սիրելիներ, պիտի խթան լինի մեզանից ամեն մեկի, մեր միասնականության, մեր համախմբման, մեր ապաշխարության, շատ կարևոր է ապաշխարության, զղջման եւ դարձի գալու համար, չէ՞ որ մեր Տեր Հիսուս Քրիստոս հենց այսօր ասում է ամեն մեկիս համար. «Քաջ եղեք, մի վախեցեք, ես հաղթեցի աշխարհին»։ Աստծով է լինելու հաղթանակը, Աստծով է լինելու փրկությունը, Աստծով է լինելու սիրել մեկս մյուսի, Աստծով է լինելու դժվարությունների հաղթահարումը, Աստծով է լինելու մեզ, մեր ազգի լինելիությունը այս ծովածավալ աշխարհում, Աստծով է լինելու երանությունը, խաղաղությունը, հոգիների փրկությունը եւ հավիտենական երկնքի արքայության հաստատումը։ Եւ վերջում, վերջապես, խաչ քո եղիցի մեզ ապավեն, Տեր Հիսուս, ազգիս հայոց եղիր առաջնորդ, այժմ է միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։